Jennifer Hudson, and I am telling you. You're the best man I'll ever know. There's no way I can ever go. Բոլորներ շատ լավն են, շատ պրոֆեսիոնալ ժյուրիներ են. Մոտ որ լինեմ, շատ ուրախ կլինեմ. Ջան, շնորհավորում եմ քեզ։ Այս քանի օր է քո ելույթից, առաջին ելույթից հետո մտածում եմ, լավ, ո՞նց անեմ, այս տղան գա իմ խումբ, գաղտնիքը մեկներ, ուղղակի պետք է լավ ռեակցիա ունենաս։ Շնորհավորում եմ, հուսով եմ լավ կաշխատենք իրար հետ, շատ ա դուրս եկել թե քո տեխնիկան, քո վոկալը եւ քո ոճը։ Կարծում եմ իրար հետ լավ աշխատանք ունենաս։ Մերսի շատ, շատ շնորհակալ եմ բոլորից։